Մարգարիտա Բարխոյան, շատ երկար ժամանակ է, ինչ քո տեսահոլովակները, նոր տեսահոլովակներ չես ներկայացրել, թե առանձին, թե Վլադիմիր Պարխոյանի հետ, պատճառը ինչու և ներկայացնենք նաև այսօրվա աշխատանքը։ Պատճառը ես կարծում եմ ավելի շատ եղել է աշխատանք եթերից դուրս, քանի որ արդեն երկու նոր ձայնասկավարակներ եմ պատրաստ իմ և եղբորս հետ միասին, և այսօրվա առիթը, որ այստեղ եմ, նոր տեսահոլովակն է, լույսն է սիմտան, ստեղծագործան հիման վրա, տեսահոլովակի ռեժիսորը Խաչիկ Եղոյանն է, երգի հեղինակը Ռոմանոս Ռոստոմյան, խոսքերը Սասուն Գրիգորյան, և տեսահոլովակում նկարանվել է Արազ Դարեն, ինչի համար ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ շատ, և ամենը ներկայացրեց Մարգարիտան, այս պահին առաջարկում դիտենք տեսահոլովակը, որից հետո կխոսենք նաև տվյալ տեսահոլովակի մասին, խնդրեմ, Մարգարիտա Բարխոյանի նոր տեսահոլովակն է մեր եթերում։
Մարգարիտա Բարխոյանի նոր տեսահոլովակներ մեր եթերում, ռեժիսոր Խաչի Գևորգյան, երաժշտության հեղինակ Ռոմանոս Ռոստոմյան, գլխավոր դերում Արազդար է։ Գլխավոր։ Շնորհավորում եմ։ Գլխավոր չդերում, այս տարբերակում կարելի ասել, որ միակ դերում, բացի Մարգարիտա։ Պարզվեց Մարգարիտայի Լուիստան Լուիսը դա։ Ես ինքնաչան որ արի եք կա լսելու Մարգարիտայի։ Ես մտնում եմ սենյակ ու չեմ հասկանում միջև վերջ էլ ինչի մասին է խոսքը, իսկ գիտեմ պետի երկեմ ու փորձում եմ սովորել ու կրկներքը երկում եմ, ասում եմ ասում շատ լավ ստացվում էր արդեն ու հետո հասկանում եմ խոսքը գնում է, որ պետք է ես ինչ-որ դեր ունենամ, ոչ թե երկեմ, արդեն հետաքրքիր է։ Մարգո ջան, շնորհավորում եմ քեզ, շատ հաջողություններ եմ մաղթում քեզ և սիրում եմ սրտանց և քեզ և ձեր ամբողջ ընտանիքի անդամ։ Ես նույնպես շնորհավորում եմ քեզ, Մարգարիտա ջան, շատ դուրս եկավ, ինչպեսին որ երգն է լուսավոր ու շատ մաքուր, շատ պարզ, այդպեսին էլ Խաչիկը իմ լավ ընկեր ստացել է հենց տեսահոլովակը, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Արաթապեսյան։ Դե, ես անմիջական ասեցի արդեն, մասնակցություն ունեմ նաև այս ամեն գործունեության մեջ Մարգարիտայի։ Եվ շնորհավորում եմ Մարգարիտային, որ արդեն եթեր դուրս եկավ տեսահոլովակը, որը էլի բավականին երկար ժամանակ դուրս չէր գալիս այն պարզ պատճառով, որ մենք տեղավորենք ճիշտ այդ ստրատեգիական այդ մեր նպատակը, որը որ հետագայում գաղտնիքների բացում ծրագրավորվում էր, մանավանդ, որ G-Production Խաչիկը Եղոյան ուներ այդ մտահղացումը, որ ուզում էր օգտագործել այդ անիմացիոն տեսքով, որ ասենք թե մտնում է աչքի մեջ, աչքից դուրս է գալիս և այդ սիմվոլիկան, որ օգտագործել է, ու օգտագործել Արազին վերջում, Բարիզբուն իմաստով օգտագործել, ու կկարծում բավականին լավ է։ Ես ասեմ, որ շատ ուրախ եմ, որ հենց Արազը նկարվեց և իր ազնիվ տեսակը մարդկային եղավ իմ տեսահոլովակում, ես շատ շնորհակալ եմ դրա համար։ Արազի տարբերակում ենք տեսանք ոճի փոփոխություն, էքսպերիմենտներ, այսինքն մարդը ռիսկով է, չի վախենում նորություններից, իսկ դու երկար տարիներ նույն համեստ ոճում ես, ինչը վստահ եմ շատ ուրի է գալի հեռուստատեսերին, սակայն կարծում նրանք սպասում են նաև քեզնից, հա, նորություն, թե ոճի փոփոխություն, թե ժանրային առումով երաժշտական, ինչ կասեք։ Ես ասեմ, որ դե 7 տարի առաջ, երբ որ Մարգարիտան և Վլադիմիրը երգեցին, առաջին մեր համագործակցությունը այդ ժամանակը, 7 տարի առաջ, որտեղ երգեցին Արամ Ավագյանի երգը, գիտեն բոլորը, շատ սիրվեց այդ երգը։ Եղբայր և քույր։ Եղբայր և քույր, տենց էլ ասում էլ այդ սիմվոլը, որը որ Հայաստանում միշտ կա, մնացել է ու դրա կրկնություն է չկա, քանի որ ու այդ շատ այդ երկը սիրելուց հետո բավականին ժամանակ անցավ, հենա Մարգարիտան նշեց, որ երկու արդեն ձայնասկավառակ կա, որոնք դու լույս են տեսնելու, ու բացի դրանից էլ արդեն այս տարիները, որ անցավ ամեն մեկը երաժշտական առումով և թե ամեն ինչով հասունացան, փաստորեն իրենք այն ժամանակ այդքան էլ արդեն դեռ հասուն տարիք չէր այս ամեն ինչը։ Փնտրում էին, հա, փնտրում։ Չէ, երաժշտական առումով չէ, մարդիկ իրենց կյանքն էին ապրում։ Եղբայր և մեծանալով բնականաբար երևաց արդեն իրենց անհատականությունը ամեն մեկին, և Վլադիմիրը և Մարգարիտայի, և այս տարբերակում Մարգարիտային առանձնահատուկ նշելով իր ընդունակությունները, որ պարզ երևում է երգի մեջ, որ ձայնի այդ ելևէջները գեղեցիկ ձայն ունի նա, և ինչքան կարոտ է մեր մոտ, մեր էստրադան նման ձայների, այդ հաստատ են առումը, որ իր այդ ոճային պահպանումը հենց, որ պահպանվել է, և դա առաջին հերթին նաև Ռոմանոսի Ռոստոմյան ձեռագիրն է երգերի, որոնք որ բավական սազում են հենց Մարգարիտային, բավական բերում է արդեն այդ ուղղության մեջ, և անկախ քեզնից զգում ես պահանջը Մարգարիտան, որպեսզի երգի նման երգեր։ Պաստեն Արայի պատասխանից մենք չհասկացանք, արդյոք սպասենք փոփոխություններ թե ոչ։ Փոփոխություններ արդեն սպասվելիք եղել են, ինձ թվում է, ունկնդիրը հաստատ նկատել է այդ փոփոխությունը, ինչպես նաև նկատել եմ ես ու մեր բոլորը, ովքեր որ Մարգարիտայի հետ աշխատում են, իսկ հետագայի համար
իհարկե կլինեն փոփոխություններ, որոնք արդեն ակնհայտ բան է։ Լավ, շատ լավ է, որ այս ժամանակը հայս դաթարը դու օգտագործեցիր օգտակար քեզ համար, այսինքն երկու նոր ձայնասկավառակ, հետաքրքիր իմանալ նաև ձայնասկավառակները քո եւ Վլադի առանձին, թե ձայնասկավառակներում կան եւ դուետներ, միասին երգեր եւ նաեւ առանձին ստեղծագործություններ։ Եվ ասեմ, որ ոչ համատեղ ձայնասկավառակներ։ Այո, համատեղ են, այո, երկուսը։ Եվ ոչ այն առումով ասեմ, որ հիմնականում այն երգերն եմ կատարում, որոնք իմ տեսակին ավելի համապատասխան են իմ էությանը, եւ այդ ամենից դուրս գալը մի քիչ ավելի դժվար կլինի իմ համար։ Եվ հիմնականում ոչ այն ձայնասկավառակում եմ եւ կլինեն ռիթմիկ երգեր, բայց ինչ որ ընդհանուր մի ոչ այն գիծ հաստատ կլինի բոլոր երգերում։ Կարևորը դա է, երբ երգիչը կատարողը ապրում է երգով, այսինքն ստեղծվելու պահից սկսած մինչև տեսահոլովը, կարևորը ապրի նաև տեսահոլովակով եւ հեռուստադիտողներին էլ, հա, այդ ամենը հոգով փոխանցի իր բանը, իր էմոցիաները, իր տրամադրությունը, իր հոգեկան վիճակը, ապրումները, այդ ամենը սկարծում ձեզ մոտ ստացվում է ձեր երեքի մոտ։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ բոլորիդ Արային այս աշխատանքների կապակցությամբ, եւ կարծում եմ ձեր արդեն հաջող ավելի հաջող կհանդիպենք։ Շնորհակալ եմ բոլորին, բոլոր տեսահոլովակ այսօր որ եղան։ Ու դիկոնում